Եվ արդյոք այդ եպիսկոպոսները ձեր հետ հանդիպման ժամանակ նրանց ուղղորդել եք կազմակերպել այս հավաքը, որովհետև սա գրեթե նույնն է, ինչի մասին դուք եք խոսել Էջմիածնում հոգևոր հավաք կազմակերպելու վերաբերյալ։ Շնորհակալություն։ Նախ բախումների որևէ հնարավորություն բացառում է, որովհետև Հայաստանի իրավապահ մարմինները ունեն բոլոր գործիքակազմը եւ հնարավորությունները սադրիչ գործելակերպով աչքի ընկնող բոլոր անձանց չեզոքացնելու օրենքով սահմանված կարգով։ Երկրորդը, Հայաստանյաց առաքելական եկեղեցին պետք է պաշտպանել Կտրիչ Ներսիսյանից եւ Մայր Աթոռը զավթած մյուս աղանդավորների խմբից։ Ես արդեն իմ դիրքորոշումը ասել եմ, որ Կտրիչ Ներսիսյանը եւ նրա նեղ շրջապատը աղանդավորներ են, ովքեր զավթել են եւ եղծում են Հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցու դավանանքը։ Հաջորդը 10 եպիսկոպոսների գործողությունները ես չեմ ուղղորդում, բայց ողջունում եմ եւ աջակցում եմ։ Ես այս պահին նման անհրաժեշտություն եւ որոշում չեմ տեսնում եւ ուզում եմ ասել նաեւ մի բանի վրա հրավիրել ձեր ուշադրությունը։ 10 եպիսկոպոսները Էջմիածնի միաբաններ են, այսինքն Էջմիածնի վանական համալիրը իրենցն է եւ իրենք էլ Էջմիածնի վանական համալիրինն են։ Եւ հետեւաբար նրանց կողմից հնչեցված հրավերը հավաքվելու Մայր Աթոռում բացարձակապես լեգիտիմ է, որովհետեւ դա ըստ էության իրենց միաբանությունն է, իրենց կեցավայրն է, եւ իրենք ունեն լեգիտիմություն իրենց հետևորդներին, եւ նրանք նաեւ թեմակալ առաջնորդներ են, իրենց թեմի հավատացյալներին, թեմերի հավատացյալներին հրավիրել։ Միջայլոց խոսքը գնում է, խոսքը Արարատյան թեմի առաջնորդի մասին է, Արմավիրի թեմի առաջնորդի մասին է, Արարատյան Մասյացոտն թեմի առաջնորդի մասին է, այսինքն իրենք ըստ էության գործում են իրենց թեմում։ Եւ այսպիսով նրանց գործողությունները լեգիտիմ են։ Հաջորդը, նաեւ շատ է հնչում, ես տեսա, որ նաեւ որոշակի հարցադրումներ են արվում, ինչն է կապում ինձ 10 եպիսկոպոսների հետ։ Միայն եւ միայն բացառապես օրակարգը Հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցու նորոգման օրակարգը, եւ մի հարցում եւ էլի ուրիշ հարցերում մենք ունենք կոնսենսուս, որ այդ օրակարգը անհնար է իրականացնել առանց Կտրիչ Ներսիսյանի հեռացման Մայր Աթոռից։ Հաջորդը, ուզում եմ ասել նաև, ասում եմ որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ, մենք արդեն բավական երկար ժամանակ այդպես գործում ենք, բայց այդպես չենք հայտարարել, Կտրիչ Ներսիսյանի որևէ որոշում Հայաստանի Հանրապետությունը չի ընդունելու, որովհետև նրա կայացրած ցանկացած որոշում ոչ լեգիտիմ է։ Օրինակ, Տեր Արամ Ասատրյանը շարունակում է Հայաստանի Հանրապետության համար լինել Տեր Արամ Ասատրյան։ Եվ Կտրիչ Ներսիսյանի որոշումը նրան կարգալույծ անելու մասին մենք չենք ընդունել, եւ մենք շարունակում ենք Տեր Արամ Ասատրյանին, Տեր Թադեին, Տեր Տարոնին համարել գործող հոգեվորական։ Եվ էլի ուզում եմ կրկին, էլի եմ ասում, որովհետև այստեղ մենք պետք է հարցին ճիշտ մոտենանք։ Ինչ է տեղի ունենում եւ ինչի շուրջ է, որովհետև ամենատարբեր վարկածներ են առաջ քաշում օրակարգի։ Իսկ ո՞րն է այդ օրակարգը։ Արդյոք ես ինձ կամ մյուսներին սուրբ եմ համարում այս օրակարգի մեջ։ Ոչ, բնականաբար, որովհետև իմիջիայլոց, եթե այդպես համարեինք, մենք սրբապղծություն կգործեինք, որովհետև ցանկացած քահանա պատարագի կարգը սկսելուց առաջ նախ իր մեղքերի խոստովանությունը անում եւ իր մեղքերի համար թողություն է խնդրում։ Այստեղ խնդիրն է նա, որ մենք բոլորս, ես էլ, 10 եպիսկոպոսներն էլ ընդունում ենք, որ մենք բոլորս մեղավոր ենք, այդ թվում Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցու ճգնաժամի համար եւ պատասխանատու ենք այդ ճգնաժամը լուծելու համար։ Եւ այն, որ այսօրվա իրադարձությունը ինչի մասին է։ Այսօրվա իրադարձությունը նրա մասին է, որ Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցում ճգնաժամ է, այլևս որևէ մեկը դա չի կարող ժխտել, եւ այդ ճգնաժամը պետք է հանգուցալուծվի։ Չի հանգուցալուծվելու այդ ճգնաժամը, քանի դեռ Կտրիչ Ներսիսյանը հեռացված չէ Մայր Աթոռից։ Այսօր կհեռացվի Մայր Աթոռից։ Ուրեմն ճգնաժամի հաղթահարման մեկնարկը կտրվի այսօր։ Վաղ կհեռա, բոլոր դեպքերում առաջի քայլը դա է։ Եվ սա նաև կոնսենսուսի հաջորդ կետն է մեր եւ 10 եպիսկոպոսների։ Եվ ես ասում եմ, ես նրանց չեմ ուղղորդում եւ չեմ ուղղորդել։ Պատկերացնում եք եպիսկոպոսների, արքեպիսկոպոսների, ես ով եմ, որ իրենց ուղղորդեմ, բայց ես նրանց աջակցում եմ։ Եվ նրանց հետ կիսում եմ, ոչ միայն նրանց հետ, հանրության հետ, հրապարակային ես կիսել եմ գաղափարներ եւ ուզում եմ նաև 10 եպիսկոպոսներին շնորհակալություն հայտնել իրենց խիզախության համար, որովհետեւ հեշտ չի անել այն, ինչ որ իրենք անում են։ Գուցե ինձ համար շատ ավելի հեշտ է այդ թեմաներով հանդես գալ, բայց իրենց համար տասնապատիկ ավելի դժվար է եւ դա պետքա գնահատանքի արժանանա եւ ես աջակցում եմ եւ կաջակցեմ բոլոր հնարավոր օրինական եւ քրիստոնեական հավատքի, դավանանքի վրա հիմնված բոլոր միջոցներով։ Հաջորդ հարցը Հանրային հեռուստաընկերություն Անազար։ Պարոն վարչապետ, արդեն որոշում ունեք առաջիկա կիրակի հնարավոր է դա իշխանությունների, նաև մամուլում ուրեմն շրջանառվում է, որ պատրաստվում եք աթոռից տեղաբան չընդդեմ Առաջիկի կիրակի օրվա հետ կապված մի քիչ հարցեր կան, որովհետև ես այց ունեմ եւ հիմա, այսինքն, պետք է մեկնեմ միջազգային միջոցառում կա, որին պետք է մասնակցեմ եւ հիմա պետք է փորձենք տեսնել ինչպես անել, որպեսզի այնտեղ էլ չուշանամ։ Եվրասիական տնտեսական միության բարձրագույն խորհրդի նիստն է եւ պետք է մեկնեմ ժամերի հետ կապված, որը շատ շուտ էր պլանավորված, հակառակ դեպքում այլ կերպ կպլանավորենք, դրա մասին կհայտարարեմ։ Ինչ վերաբերվում է տեղապահի հարցին, ես պատասխանատու կերպով ասում եմ, որ դա իմ որոշումը չի կարող լինել, չի կարող լինել, դա եպիսկոպոսաց դասի որոշումը պետք է լինի։ Ինչպես եւ կարգով ես ինչքան գիտեմ, էդ էլ անկեղծ ասեմ, չգիտեմ, նախատեսված է պահ եպիսկոպոսաց դասն է ընտրում, թե ազգային եկեղեցական ժողովն է ընտրում եւ այլն եւ այլն։ Ինձ կարծիք կհարցնեն, ես կարտահայտեմ այդ կարծիքը, չեն հարցնի, ես էլի եմ ուզում ասեմ։ Նրանք, ովքեր այլ դիտանկյունից են նայում, ուղղակի սխալ են հասկանում իրավիճակը։ Իմ օրակարգը բացառապես հոգևոր է եւ բովանդակային է։ Եւ անձերի հետ առնչվում է այնքանով, ինչքանով որ առնչվում է հոգևոր բովանդակության հետ։ Ես էլի եմ ասում, այս օրակարգում ես չեմ հետապնդում ինտրիգներ։ Եթե ինտրիգներ հետապնդելու լինեի, շատ վաղուցվանից շատ ձևեր կային եւ տարբերակներ կային, ես կգնայի այդ տարբերակով։ Ոչ, ձեր հարցի ուղիղ պատասխանն է ոչ։ Հերքում եմ։ Ես հերքում եմ ընդհանրապես, որ ես ունեմ, մտածում եմ տեղապահի որևէ թեկնածուի մասին։ Ես հերքում եմ, որ ես նման հարց երբևէ որևէ մեկի հետ քննարկել։ Ճիշտ է, որ ասում եք, եթե կարծիք հարցնեն, Տեղապահի մասին էլ, եթե կարծիք հարցնեն, չեմ փախնի, ասեմ, դուք չէ, նրանք ովքեր դուք ունեք ընտրության լիազորություն, ովքեր ընտրության լիազորություն ունեն, ինձ կհարցնեն, կարծիք կասեմ, չեն հարցնի, չեմ էլ չեմ ասի։ Ես հարցին պատասխանեցի։ Ես եթե հիմա ես կարծիք արտահայտեմ որևէ թեկնածուի վերաբերյալ, պոտենցիալ, բոլոր, ինչքան գիտեմ, ցանկացած եպիսկոպոս կարող է լինել, կնշանակի խախտեմ այն սկզբունքը, որ ես չեմ խառնվում այդ գործերին։ Այդ դուք եթե եպիսկոպոսաց ժողովի մասնակից լինեք եւ եպիսկոպոսաց ժողովի կողմից ինձ հարցնեք, ես այդ հարցին կպատասխանեի։ Երբ որ այդ լիազորություն ունենաք, խոստանում եմ կպատասխանեմ։ Հաջորդը Նարեկ Կիրակոսյան, Ֆակտ։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, տպավորություն է, որ ձեր հայտարարությունները դուք անում եք, դրանից սենց բում է լինում եւ դա անցնում գնում է։ Օրինակ, երբ որ ասեցիք, չեմ ուզում կաթողիկոս, որը ամենօրյա ռեժիմով թե պարբերաբար զեկուցում է հատուկ ծառայության, օտար պետության հատուկ ծառայության լեյտենանտին, դրան ոչ մի բան չհետևեց։ Եթե այդ հայտարարությունը իրականություն էր, ապա դա սկանդալ էր պայթել, եւ մենք դատախազություն հարցում ենք անում, ասում է, չունեմ տեղեկություն, որ վարչապետի այդ։